ինչ որ հարկադիր կատարող եք կանչում, սա ի՞նչ մեթոդ է աշխատում։ Ասենք, իհարկե պետք է ասեմ։ Նախ հիշեցնեմ, որ սա ձեր շենքը չի։ Սա արդարացան նախարարության շենքն է։ Այո, ուրեմն այսպես, մի րոպե, մենք հիմա չենք վիճում այստեղ, սա արդարացան նախարարության շենքն է, որտեղ գործնություն է ծավալում օրենքով սահմանված կարգով աշխատակիցները։ Եվ դուք այսօր եկել եք, ներքևը կանգնել եք ու գոռում եք, ինչ-որ շոուներ եք սարքում և խանգարում եք աշխատանքի։ Եթե խնդիր կա, ես ներկայացնեմ ծառայության, ծառայության պետն եմ, և բոլոր ցիվիլ աշխարհում, ամբողջ ցիվիլ աշխարհում ծառայության ղեկավարը ինքը պատասխան է տալու հարցերին։ Եկել եք, հույսով ենք ուզում պատասխան կտա։ Ես բոլոր հարցերին պատասխան կտամ, և ոչ միայն գործերի վերաբերյալ, նաև դուք պետք է պատասխան տաք, ինչու եք խանգարում մեր աշխատանքը առաջի հերթին։ Վերջացեցիք։ Ես հենց որ վերջացնում ցույցերին։ Հիմա ասեք, լսում եք։ Ուրեմն, ինչպես դուք նկատեցիք, ձեր աշխատանքը խանգարելու պատճառը նա է, որ ձեր աշխատակիցների անփույթ աշխատանքի պատճառը, այս մարդկանց աշխատանքն է։ Դուք իրավաբան եք։ Ուրեմն, այս աշխատանքը, ես բարոդ եմ, որը ուղղված։ Դուք ինչ իրավունք ունեք գնահատական տալու անփույթ աշխատանքի։ Ես վերջացնեմ, նոր դուք կհակադարձեք։ Դուք ինչ իրավունք ունեք։ Ես ուղղված։ Ես ուղղված։ Ես ուղղված։